Մինչ կառավարությունը կքննարկեր այսօրվա օրակարգային հարցերը, վարչապետ Տիգրան Սարգսյանն անդրադարձավ խորհրդարանում հնչած մտահոգություններին կապված դպրոցներում քարոշչություն իրականացնելու հետ։ Վարչապետը հերթական անգամ հանձնարարեց կրթության և գիտության նախարարին վերահսկողություն իրականացնել ու նաև այժմ պարզաբանել, թե ինչ իրավիճակ է իրականում։ Արմեն Աշոտյանը զեկուցեց, որ հիմնականում երկու նպատակ ունեն. ապահովել, որ ուսումնական հաստատությունում քարոշչություն չիրականացվի ու ուսումնական գործընթացնել անխափան կազմակերպվի։ Փաստագրված երկու ահազանգ է եղել Ագարակ քաղաքի դպրոցից ու Մասիսի մի շարք ուսումնական հաստատություններից, երբ դպրոցներում քարոշչություն է իրականացվել նախագահի հանրապետական թեկնածուի օգտին։ Տնօրեններն արդեն խիստ նկատողություն ստացել են։ Վարչապետն էլ հանձնարարեց առավել աչալուրշ լինել այս խնդրին, վստահեցնելով, որ իրենք նման միջամտությունների կարիք չունեն։ Այդ մարդիկ պետք է իմանան, որ միջամտելով նրանք արջի ծառայություն են մատուցում մեզ, որի կարիքը մենք բացարձակապես չունենք։ Եվ պետք է, պարոն Աշոտյան, աչալուրշ լինեք, և բոլոր տնօրենները, դպրոցների պետք է իմանան, որ նախարարության կողմից խստագույնս վերահսկվում է այս գործընթացը։